Դրախտում եմ։ Սկսվեց, ինչ հին բաներ ես ասում, ինչ դրախտ։ Մարդիկ հիմա ուզում են դժոխք ընկնեն, հենց հիմա 5 հոգի դրախտում խնդրող կա, որ գաս տե ես չեմ թողում։ Ընդ թողում են, ես չեմ թողում։ Ինչ կա դրախտում, որ ստե չկա։ Սենց կանաչի, հա, ծաղիկներ, արև, մեկ էլ գետ, հա։ Հենց հիմա ուզում են գան, չեմ թողում, գիտես ինչի, որովհետև ինձ բարի մարդիկ պետք չեն, ինձ պետք են կայֆը հարգող, սիրող, գնահատող մարդիկ։ Ծխել սիրում ես։ Հա, ախպեր։ Դու շատ կսիրես մեր երկուշաբթիները, որովհետև մենք ամեն երկուշաբթի հավաքվում ենք բոլորս, ու այնքան ենք ծխում, մինչև մեր թոքերը դառնում են ածուխ, ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին։ Գիտես ինչի։ Որովհետև մենք արդեն վաղուց մահացել ենք։ Իսկ խմել սիրում ես։ Հա, բա ոնց, ախպեր։ Քեզ շատ դուր կգա մեր երեքշաբթիները, որովհետև ամեն երեքշաբթի մենք հավաքվում ենք, բոլորս այնքան ենք խմում, մինչև մեր անուն ազգանունները մոռանում ենք ու մահվան տարեթիվը։ Ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին։ Գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև մենք արդեն վաղուց մահացել ենք։ Իսկ թմրանյութ օգտագործում ես։ Հա, ախպեր։ Քեզ շատ դուր կգա մեր չորեքշաբթիները։ Ամեն չորեքշաբթի հավաքվում այնքան ենք ծակվում կակային, մարիխուանա, որ արդեն ոչ մեկ չի հիշում ինքը որտեղ է, դրախտում թե դժոխքում։ Ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին։ Հասկացար, չէ՞ ինչի, որովհետև վաղուց արդեն մահացել ենք։ Նատուր է։ Իսկ ղումար սիրում ես խաղալ, կազինո։ Պարտվել, հաղթել։ Ադե ամեն շաբաթ կիրակին դե ենք էլ։ Քեզ շատ դուր կգա մեր հինգշաբթի օրերը, որովհետև մենք հավաքվում ենք հինգշաբթի, բոլորս միասին, այնքան ենք իրար հետ խաղում, զույգով առանձին, բոլորս կրում, կրվում, բայց ոչ մեկ չի մտածում պարտքերը տալու մասին։ Գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև մենք արդեն շատ վաղուց մեռել ենք։ Լսի, իսկ կարող է դու գոմիկ ես։ Արա, մի հատ հավքի քեզ, արա, ով ես դու, արա։ Մի հատ հանգստացի, հանգստացի։ Հավաքի քեզ։ Ասում ես գոմիկ չես, հա։ Չէ, ախպեր։ Ուրեմն քեզ ահավոր դուր չեն գա մեր ուրբաթները։